Մալայզիա-Ադրբեջան միջխորհրդարանական բարեկամության խումբը Մալայզիայի խորհրդարանի ներկայացուցիչների պալատում հանդես եկել հայտարարությամբ, որտեղ խստորեն դատապարտում է Ադրբեջանի դեմ Հայաստանի շարունակվող ռազմական սադրանքները։ Մենք համառորեն կոչ ենք անում Հայաստանի կառավարությանը դադարեցնել միջազգային իրավունքի հիմնական օրենքները խախտելու ցանկացած փորձ, ինչպես նաև միջազգային մարդասիրական փաստաթղթերից բխող հիմնարար պահանջները։ Հայաստանի կառավարությունը պետք է որքան հնարավոր է շուտ սկսի կառուցողական բանակցություններ Ադրբեջանի հետ, որպեսզի առանց ուժի կիրառման, ինչպես նաև դիվանագիտական ջանքերի ավելացման միջոցով հասնի հակամարտության խաղ կարգավորման, ասված է հայտարարության մեջ։ Նշենք, որ ավելի վաղ Մալայզիայի արտաքին գործերի նախարարությունը հանդես էր եկել Ադրբեջանի տարածքային ամբողջականության աջակցելու հայտարարությամբ։